Rochin. Այս 15-ը խոսենք, թե ինչպես ամենալավ ձևով համապատասխանեցնենք գիծը մեր տվյալներին։ Կսահմանենք, թե ինչ է կորստի ֆունկցիան, որը նաև ուրիշ ձև մարդիկ կոչում են գնի կամ գնահատման ֆունկցիա։ Փաստորեն, նախորդ դասերին տեսանք, որ օրինակի վրա տեսանք, որ ունենք ուսուցման հավաքածուն, 4 տվյալներ են մուտքային, և որը մեր դեպքում չափսն է քառակուսի մետրով, և ամեն մուտքային տվյալի համար ունենք երկային արժեք, այսինքն գինը։ Եվ հիպոթեզը, խոսեցինք հիպոթեզի մասին, նա գծային ֆունկցիա էր մեր դեպքում, որը ներկայացնում էր հաշ x-ը հավասար է թետա 0 գումարած թետա 1 անգամ x տեսքով։ Մի փոքր նոր տերմինաբանություն այս տասին, թետա 0 և 1-ը մենք անվանենք պարամետրներ։ Այս դասին խոսելու ենք, թե ինչպես ընտրել թետա 0 և թետա 1-ը։ Տարբեր թետա 0 և թետա 1-ի արժեքների դեպքում մենք կստանանք տարբեր հիպոթեզներ։ Շատերից այս բաժությունը կթվա պարզ, բայց ինչ-որ մարդկանց նաև օգտակար կլինի, դրա համար եկեք մի փոքր բաժություն անենք այստեղ։ Փորձենք այս 3 դեպքերում գծել գրաֆիկները, գծել ֆունկցիաները, թե hx ֆունկցիան ինչ տեսք ունենա այս 3 դեպքերում։ Ուրեմն, առաջին դեպք, թետա 0-ն հավասար է 1.5 և թետա 1-ը հավասար է 0։ Այսինքն ստացվում է, որ եթե թետա 1-ը հավասար է 0, ապա 0-ն բազմապատկած ցանկացած մուտքային արժեքի դեպքում մենք կստանանք թետա 1 բազմապատկած x-ով 0, և թետա 0-ը միշտ հավասար կլինի 1.5-ի։ Այսինքն կստացվի, որ hx ֆունկցիա միշտ հավասար է կոնստանտ մի թվի, որը համապատասխանում է այս ֆունկցիան, այս գծին, այսինքն ցանկացած x-ի տվյալի դեպքում մենք ունենք նույն արժեքը։ Երկրորդ դեպքում, երբ որ թետա 0-ն հավասար է 0, այսինքն այստեղ թետա 0-ն հավասար է 0, և թետա 1-ը հավասար է 0.5-ի, այսինքն ստացվում է hx հիպոթեզը հավասար է 0.5 անգամ x, այսինքն ցանկացած x արժեքը, որ մուտքային տանք, հիպոթեզը դա կկիսի։ Այսինքն, եթե 4 մուտքային տվյալ կա, ապա որ բարձրացնենք վերև, նա հատվում է, և եթե տանենք տեսնենք արժեքը, հավասար է 2-ի, այսինքն ցանկացած արժեքը կիսվում է, այսինքն 2-ի դեպքում նա հավասար է 1, և եթե x հավասար է 0, տեսնում ենք, որ նա անցնում է 0 կետով, այսինքն այս գծին է համապատասխան 0.5x հիպոթեզը։ Եվ երրորդ դեպքը, երբ որ թետա 0-ն հավասար է 1, այսինքն ունենք կոնստանտ 1, և ունենք թետա 1-ը հավասար է 0.5, հավասար է 0.5, այսինքն ունենում ենք 1 գումարած 0.5x։ Այսինքն, եթե x-ը հավասար լինի 0, կնշանակի, որ թետա 1 անգամ, թետա 1-ը մեր մոտ հավասար է 0.5, 0.5 անգամ 0, այսինքն x-ը, երբ որ հավասար է 0, մեր հաշ x-ը հավասար է թետա 0-ին, այսինքն հավասար է 1, այսա ինչ նաև տեսնում ենք, որ 1 կետով անցնում, երբ որ x-ը հավասար է 0, և եթե օրինակ վերցնենք կետը 4, եթե դնենք այստեղ 4x-ի տեղը, ապա կստանանք
4 անգամ 0.5, որը տալիս է 2, և թետա 0-ն հասել է 1, այսինքն 3, այսինքն 4 արժեքի դեպքում նա կլինի 3. Մի փոքր նաև հուշում անեմ, պաստորեն այս թետա 1-ը ցույց է տալիս գծային ֆունկցիայի անկյունը x առանցքի նկատմամբ, իսկ թետա 0-ը ցույց է տալիս, թե ինչքան է բարձր կամ ցածր անցնում y առանցքի վրայով գիծը։ Կարող եք օգտագործել որպես ինտուիտիվ հասկանաք, թե ինչ է թետա 0-ի և թետա 1-ի դեպքում ֆունկցիան ինչպիսի տեսք ունի։ Փաստորեն, գծային ռեգրեսիայի խնդրի դեպքում ունենք ուսուցման հավաքածուն, այս հավաքածուն ունենք, tuning set-ը, անգլերեն ասած, և մեզ պետք է գտնել թետա 0-ն և թետա 1-ը, արժեքները այնպես, որ հնարավորինս մոտ լինենք այս հավաքածուին, ասենք մոտարապես այսպիսի մի հատկից։ Ինչպես անել դա։ Ահա, հիմա մի քիչ բանաձևին եկեք ծանոթանանք։ Այս բանաձևը, այս ֆունկցիան կոչվում է կորստի ֆունկցիա, g ֆունկցիան, որը կապված է թետա 0-ից և թետա 1-ից, և որը հավասար է 1-ը բաժանած 2 անգամ m, m-ը որտեղ մեր հավաքածուի քանակն էր, այսինքն ինչքան ունենք, օրինակ մեր այս դեպքում ունենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 տվյալներ, օրինակ մեր այս կոնկրետ այս դեպքում կլինի m հավասար 9, և գումար, ին սկսում է 1-ից, գնում է մինչև n, և բոլոր կետերի համար, x-ի և y-ի համար հաշվում ենք h, theta, x-ը և հանում ենք իրարից, h, theta, x-ից հանում ենք y-ին, այսինքն ուզում ենք տեսնենք, թե h ֆունկցիան կոնկրետ ինչ-որ թետա 0, թետա 1 արժեքների դեպքում ինչքանով է հեռու մեր տրված y-ից։ Եվ քանի որ չենք ուզում գործ ունենալ բացական թվերի հետ, միայն մեզ հեռավորությունն է հետաքրքրում, քառակուսի ենք բարձրացնում, և այլ բոլոր հեռավորությունները քառակուսի բարձրացած գումարում ենք իրար, և բաժանում ենք m-ի, ինչու, որովհետև միջինացված հեռավորությունն ենք ուզում մնալ, այսինքն եթե m-ը շատացնեինք, քանակը շատացնեինք, այս գումարը կմեծանար, և դա մեզ օգուտ չէր տա, մեզ պետք է այնպես անել, որ միջինացված հեռավորությունը կարողանանք քչացնել այս գծից, կետերի հեռավորությունը։ Այս երկու թիվն է գալիս է նրա համար, որպեսզի հետագայում մենք մաթեմատիկական գործողություններ պետք անենք այս ֆունկցիայի հետ, և դրա համար այս երկուսը ավելացնում են։ Պաստորեն մեր նպատակն է մինիմիզացիայի խնդիր լուծել, մեր խնդիրն է լուծել այս մինիմիզացիայի խնդիրը, գտնել թետա 0 և թետա 1-ը այս g ֆունկցիայի համար այնպես, գտնել այն թետա 0-ն և թետա 1-ը, որ ունենանք մինիմալ g ֆունկցիան, այսինքն այս տիպ հավասար լինի հնարավորինս փոքր թվի, այսինքն դա նշանակում է, որ այս թվերի հեռավորությունների քառակուսին գումարը հնարավորինս փոքր լինի։ Այս ֆունկցիան g0, θ0, θ1-ը կոչվում է
քառակուսային սխալի ֆունկցիա, եւ պարզվում է, որ քառակուսային սխալի ֆունկցիան հարմար է հիմնական ռեգրեսիայի խնդիրների համար եւ ամենատարածվածն է։ Մյուս դասին ավելի խորը կնայենք կորստի ֆունկցիային։